շնորհավորում եմ մեր ժողովրդին ամանորի կապակցությամբ եւ ցանկանում եմ, որ 17 թվականը լինի խաղաղության տարի եւ վարգավաճման տարի, որովհետեւ մեր ժողովուրդը արժանի է դավաճանելու եւ հատուկ շնորհավորանքներ եմ ուղղում կրթական համակարգին։ Կրթական համակարգ ասելով հասկանում եմ եւ մեր մանկավարժներին, եւ սովորողներին, եւ ծնողներին, այսինքն մենք ամենամեծ ոլորտի ներկայացուցիչներն ենք, եւ եթե մենք մեզ լավ զգանք եւ մեր ոլորտը որակ տա եւ հասնենք մեր ցանկացածին, մեր երեխաներին, երկինել առաջ կգնանք։